մասը ապացուցված չէ Ալբերտ Նիկոլայ Առուստամյանի մերձագրվող Քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի առաջին մասում սահմանված հանցակազմի առկայությունը։ Շնորհակալություն, նստեք։ Ըստ էության կայացրեց արդարացման վերդիկտ, լրացուցիչ դատալսումները տեղի կունենան մեկ այլ նիստի, որի ժամանակ նաև ձեզ տրվում է հնարավորություն ներկայացնել այնպիսի միջնորդություններ կամ այնպիսի փաստաթղթեր, նյութեր, որոնք որ լրացուցիչ դատալսումների ժամանակ անդրադառնալու ենք։ Իսկ լրացուցիչ դատալսումների ժամանակ արդեն իսկ հասկանում եք, թե ինչ հարցերի ենք անդրադառնալու արդարացման վերդիկտի պայմաններում։ Այս ամիսների դատավարության ժամանակ մտածում եք, որ դատարանը կարդարացնի, ինչ եք զգում այդ ժամանակ։ Չէ, այդպիսի բան մտքովս չի անցել, որ կարդարացնի։ Ինչ էիք մտածում, ինչ է սպառնում ձեզ։ Չէ, դա շատ մտածելու բան չկա, ես այն ինչը ես արել եմ, մտածել եմ, արել եմ, դա չեմ փշմանում։ Չեք փոշմանում ինչի համար, որ խնձոր եք շպրտել, հա, նետել։ Հա։ Հա։ Որ բողոքի ակցիա եք իրականացրել այդ կերպ։ Այո, բողոքի ակցիա էր իմ կողմից։ Ես ենում տանը մայրիկիս ծնունդն ալալ, ես էլ այդ հեռուստացույցով նայում, տեսում ինքը հեծանիվից իջնում է, ինչ խաշլամա է ուտում, ինչ է, ասա այդ կանալը փոխի, դուրս եկա բալկոնում, տեսա կանգնած, ասում ես ինքն է, ջրանացի, ճիշտն ասած կարտոշկա եմ ուզել, ասեմ, կարտոշկան չճարեցի, խնձորը մոտիկ էր, խնձոր թվաց։